Պուտինին քիչ ժամանակ է մնացել, ինչ կրակոցներ են շփման գծում Փաշինյանի Մոսկվա այցի նախորդին։ Պուտինի եւ Նիկոլ Փաշինյանի փոխադարձ ակնկալիքները միջադեպ, որը նախորդում է այս հանդիպմանը։ Լրագիրը վերլուծականում գրում է. Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում հանդիպում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Ըստ Կրեմլի հաղորդագրության հանդիպանը քննարկվել է նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի Երակոմ հայտարարությունների կատարման ընթացքը։ Կայքը հիշեցնում է, այս նախորդային Բաքվի ստորաբաժանումները զինված սադրանք են կազմակերպել Հայաստանի վերին շորժաբնակավայրի ուղությամբ, որի հետևանքով կան վիրավորներ։ Ավելույթ Բաքվի ԶԼՄ-ները հայտնեցին, թե իբր հայկական անօրինական ստորաբաժանումներն Ադրբեջանի տարածքից, որտեղ տեղակայված են ռուս խաղապահ ները գնդակոծել են Աղդամի շրջանում տեղակայված ադրբեջանական ստորաբաժանումներին, որի հետևանքով կա վիրավոր։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց, ըստ որի շփման գծի ողջ երկայնքով վրադադարի ռեժիմը պահպանվում է։ Բաքվի պարագլխին սպասարկող գլխավոր օֆիցիոզում անմիջապես հոդված հրապարակվեց, որում քննադատվում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը եւ ակնարկներ են արվում ռուս խաղապահների ներկայության նպատակահարմարության մասին։ Ակնհայտ է, որ այս միջադեպերը կապված են Պուտին-Փաշինյան հանդիպմանը։ Մոսկվան ու Բաքուն իրենց ներքին ու արտաքին բազմաթիվ խնդիրների բերումով շտապում են Հայաստանին պարտադրել դեմարկացիոն եւ խաղաղության պայմանագրեր։ Իր հերթին Բաքուն փորձում է ճնշում բանեցնել Մոսկվայի դեմ Հայաստանին այդ պայմանագրերը պարտադրելու համար։ Ամենայն հավանականությամբ Մոսկվայում քննարկվել են այս հարցերը։ Ռուսաստանը չի ձգում միանգամից մի քանի ճակատով Սիրիա, Կովկաս, Ուկրաինա, Տաջիկստան իրադարձությունների կառավարմանը եւ փորձել է փակել Կովկասյան ճակատը՝ Նիկոլ Փաշինյանին պարտադրելով այդ պայմանագրերը։ Եվ նույն ժամանակ Պուտինի ռեժիմը կանգնած է ներքին լուրջ խնդիրների առջև եւ փորձում է մինչեւ սեպտեմբեր Պեդումայի ընտրություններ կարգավորել իշխանության տրանզիտի եւ համակարգի պահպանման խնդիրները, որից հետո Պուտինն ամենայն հավանականությամբ հեռանալու է։ Բաքվի շտապողականությունը կապված է այս հավանական զարգացումների հետ, քանի որ Պուտինի հետ կարող են հեռանալ Երակոմ հայտարարությունները Ալիևի հետ։ Նիկոլ Փաշինյանը պետք է դիմանա ճնշմանը, գրում է կայքը։ Նման պայմանագրերի ստորագրումը դառնալու է Հայաստանի կապիտուլյացիան։ Եվ եթե գերիների դիմաց քարտեզների տրամադրումն արդարացնում են հումանիտար գործոնով, թեև կառավարությունը պետք է վերլինի էմոցիոնալ իրավիճակային լուծումներից, այս արցում արդարացումներ չկան եւ չեն կարող լինել։ Եվ նույն ժամանակ այդ մերժումն իր տակ պետք է ունենա Հայաստանի հայցակարգային առաջարկն աշխարհին, հայտվում Ռուսաստանին, թե զարգացումների ինչ այլ ընտրանք է տեսնում եւ պատրաստ է իրագործել Հայաստանը։ Մինչ այսօր նման հայցակարգերը բացակայում են, իսկ պողպատե մանդատի շուրջ վերջնականապես անլրջացած իշխող մեծամասնությունը բացարձակապես համարժեք չէ ու նվազագույն պատկերացումներ չունի նման խնդիրների մասին, գրում է կայքը։ Առաջին լրատվականը վերլուծականում գրում է. Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում աշխատանքային այցի շրջանակներում հանդիպում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Դա փաստորեն Նիկոլ Փաշինյան-Վլադիմիր Պուտին առաջին հանդիպումն է Հայաստանում տեղի ունեցած խորհրդանի ընտրություններից հետո եւ համանդրական դատարանում այդ ընտրության արդյունքի բողոքարկման քննարկումից առաջ։ Ինչպես հայտնի է, Ռոբերտ Քոչյանի գլխավորած դաշինքը, որ ընտրության արդյունքում զբաղեցրել է երկրորդ տեղն ու ավելի քան 30%-ով զիջել Նիկոլ Փաշինյանին, դիմել է ՍԴ։ Քննությունը կլինի հուլիսի 9-ին։ Ինչու է ուշադրության արժանի այն, որ Նիկոլ Փաշինյանի մոսկովյան այցն ու Պուտինի հետ հանդիպումը նախորդում է դրան, գրում է հեղինակն ապապարզաբանում։ Բան այն է, որ Հայաստանում սահմանադրական դատանի շուրջ տեղի ունեցող հետհեղափոխական զարգացումների հանդեպ բավականին ուշադիր է Ռուսաստանը։ ՌԴԴ-սպան այդ շրջանում հանդիպում էր սահմանադրական դատանի նախագահ Հրայր Թոմասյանի հետ, թեև նախկին համակարգի շրջանում ՍԴ-ն կարծես թե չէր մտնում Ռուսաստանի հետաքրքրությունների շրջանակ։ Հա, այդ իմաստով կարևոր է հասկանալ, Ռոբերտ Քոչյանի մարտի 1-ի գործի հանգուցալուծումից հետո Ռուսաստանը կորցրել է հետաքրքրությունը Հայաստանի սահմանադրական դատանի հանդեպ, այդ հետաքրքրությունը կա նաև Ռոբերտ Քոչյանի ընտրական գործի պայմաններով։ Այսինքն Մոսկվայի համար հետաքրքրության կամ ուշադրության մոտիվը Ռոբերտ Քոչյանի ազատությունն էր միայն, թե ազատությունն ու իշխանությունը։ Բան այն է, որ սահմանադրական դատանի ձեռքում է հայտնվել Հայաստանում քաղաքական կայունության բանալին։ Հասկանալի է, որ դա տեխնիկական երևույթ է եւ ամբողջ հարցը լինելու այն, թե արդյոք ապակայունությունը կա Ռուսաստանի ծրագրերում։ Դա էլ կախված է արդեն այն օրակարգից, որ պաշտոնապես պետք է քննարկեն Նիկոլ Փաշինյանը Պուտինը։ Ինչպիսին է այստեղ Փաշինյան-Պուտին օրակարգը կամ Պուտինի վերաբերմունքը, իհարկե հասանելի տեղեկություն չէ, սակայն մի բան թերևս կասկածից վեր է, որ Ռուսաստանը Կովկասում ներկայումս առավել ևս շահագրգռված չէ խնդիրների բարդացումով եւ ռեգիոնալ կամ հայ-ադրբեջանական ապակայունացման ռիսկով, քանի որ Մոսկվան ներկայումս գրեթե ամբողջապես կլանվում է միջինասիական հասունացող լարվածության մեջ, որտեղ խմորվում են իսկապես բավականին թեժ վեկտորներ։ Հետևաբար, մեծ հավանականությամբ Պուտինը Նիկոլ Փաշինյանի
Պուտինին առաջարկելու է պարզապես չանել քայլեր, որոնք կլարեն իրադրությունը եւ Ռուսաստանից կպահանջեն իրավիճակի հանդեպ մեծ ուշադրություն։ Հավանաբար Նիկոլ Փաշինյանը իր հերթին կհայտնի Հայաստանի ներքին կայունության հարցում Ռուսաստանի լոյալությանը կնկալիկ։ Այդ դեպքում ինչպիսի զարգացում կլինի այսպես ասած երակոմ օրակարգում եւ սահմանային իրավիճակում, որպեսզի մի կողմից լինի հարցի լուծում, ասել է թե ադրբեջանցիների շուտ ապույտ նահանջ Հայաստանի սուվերեն տարածքից, մյուս կողմից չլինի լարվածության աճ։